Կիսաբաց լուսամուտներիցներ սապարող մարդկային մտքեր յուրականչոր աշխատանքային երեկո բարև ձեզ դուք միացել եք երկրի թիվ մեկ թոք շոուին։ Ժամանակի թակարդում հայտնված տիկին Թամարան արդեն 7 տարի է պայքարում է որդու առողջության և երջանիկ լինելու համար։ Չստացված ամուսնություն, որից հետո որդին դարձավ հարբեցող, բազում սպառնալիքներ ու հայոյանքներ հարազատ մոր հասցեին, ինչու է Գրիգորը ծեծում 60-ամյա մորը և ինչ է այսօր ցանկանում տիկին Թամարան, կիմանաք երկրի թիվ մեկ թոք շոուի տաղավարում, ժամանակի թակարդում, կիսաբաց լուսամուտներից ներս։ Դիմավորենք մեր հյուրը Թամարա Մկրտչյանն է։ Համեցեք։ Բարի երեկո Տիկին Թամարան, նախ եկեք պարզենք, թե ինչպես ստեղծվեց ձեր ընտանիքը, ինչպես եք ծանոթացել ամուսնու հետ։ Ամուսնուս հետը ես հոկտեմբերյանից եմ, գյուղերից։ Այս որտեղ որ հիմա բնակվում եմ, այդտեղ մեր հարևանն էր։ Ինքն է ամուսնուս բերել ինձ կամտեսը։ Ահա։ Հավանեցիք միանգամից։ Ճիշտն ասած, չէ, միանգամից դե եկել են, տեսել են, գնացել են։ Հետո երկրորդ անգամ որ եկան, դե ես չէի ուզում, որ իմացած ծնողներ չունի, գիտեի ինքը մենակ է, հետո որ շատ գովացել էր պապայիս մամայիս մոտը, պապաս ինձ ամուսնացրեց, ասես դե հիմա թակ տղայա, խանգարող չկա, ես կոմ են կոմ, դե հետո ես որ ամուսնացա, նրանից հետո արդեն իմացա, որ ինքը եղբայրներ ունի, հետո իրա խորթերը երկու եղբայրների վերցրելա, գնացել են Երևան ապրում են, իրա մոր մահից հետո, դրանք որ մեր ժամանակ փոքր էին, մեծ ամուսինս այլ է, հետո որ մեծացավ արդեն գնալ գալը ունեցան, իրանց կապը պաշտպանվեց։ Ամուսնու մայրը մահացել է ծննդաբերության ժամանակ, երկրորդ ամուսնուց երկու հատ տղա երեխաներ ունեցել է, ինքը աղջիկ երեխա սիրել է, ասել է, ես սիրում եմ աղջիկ երեխա ունենամ, միշտ իրան ճիշտ ասած գործիքներով են էլի ծննդաբերությունը արել, այդ ժամանակ էլ բժիշկը տեղ չի լինի, ճիշտ ասած պրակտիկան դա ինչ որ չգիտեմ ծննդաբերության ժամանակը տեղ է ու չի կարացել, ինքը մահացել է։ Դուք ունեք 4 երեխա, 3 աղջիկ և մի որդի, ում հետ հիմնական խնդիրն է ձեր ընտանիքում և ձեր գլխացավանքի ու անհանգստության հիմնական պատճառը, այո։ Երբ սկսվեցին խնդիրները որդու հետ։ Խնդիրները ինքը սկզբից շատ խելոք էր, շատ խելոք երեխա։ Աղջիկը ավելի չարեն եղե, քանստե ինքը, դե բուջուրն էր։ Հետո արդեն որ դարձավ 18 տարեկան, դե իրան բանակել չտարան։ Ինչու՞։ Որ ամուսինը զոհված էր, այդ ժամանակ հրաման դուրս եկա, պետք է տանեին, հրամանը դուրս եկա, որ զոհվածի թակ երեխեքին բանակ չեն տանում, չտարան։ Դաժե ես խնդրեցի, որ տանեին ու չտարան իրան։ Ինքը միշտ տանից դուրս չէր գալի ու այդ ժամանակ արդեն որ 18 տարեկան էր, մեկ-մեկ արդեն սկսում էր տանից դուրս գալ։ Իսկ ինչ խնդիրներ ուներ երիտասարդ ժամանակ, մինչև 18 տարեկան, որ այդքան փակ էր։ Ոչ մի խնդիրներ չի ունեցել։ Ահա։ Բայց ինչու՞ չուներ շփում, սոցիալիզացիա։ Ինքը ասենք ցերեկը դուրս էր գալի, որ արևը մտներ տանից դուրս չէր գա, շատ վախկոտ է իլի, շատ։ Պատկերացրա ինքը որ տուալետ գնար, պետքա քուրերը կանչեր դուրսը կայնեն։ Այդ որ տարիքում։ Այդի մինչև հլը 18 տարեկան արդեն հլը չեր ամուսնացել։ Այդ ժամանակ էլ, այդքան ինքը շատ վախկոտ էր, ճիշտ ասած ինքը ամուսնուս որ բերեցին 12 տարեկան էր, մեզ որ տարել էին հարևանի տունը, հետո ինքը որ արթնացավ, քնած իրան տարան ընդեղ, մեկ էլ ինքը հլը լուսը չէր բացվել, դե արթնացավ, բանը, ասեց ինչի համար ենք մենք ստե, մենք ստիս պատճառաբանություններ բռնենք, ասենք ամուսնուս քեռինի պեր, ընտանիքին բան ասե, հանելա գցելա դուրսը, հիմա եկել են ընտանիքը մեր տունը, մենք էլ եկել ենք ստեղ ենք գիշեր անցկացնում, մինչև լուսը բացվի։ Ինքը այդ պահին հա դուրս եկավ, հա բան արեց, մեկ էլ բա դուրս եմ հետը, ու այդ պահին որ դուրս էր եկել, դե դուրսը լուսերը վառ մեր, շատ սկսած ենք այդ տան,
որ դրսի լուսերը բան վառներ, ինքը վազելով գնացել էր մեր տուն։ Այցեւի, որ մինչև հասել եմ, որ բռնեն, չէ, այդ պահին մտել էր ու ամուսնուս այցեւի տեսել էր։ Դիակը տեսել։ Հա, տեսել էր, այցեւի վախեցել էր ինքը։ Այսինքն, որ դիակը տեսնելուց հետո խնդիրներ միանգամից գլուխ բարձրացրեցին։ Հա, տենց վախեցել էր, էլ ինքը դուրս չէր գալի, որ արևը մտներ, տանից դուրս չէր գալի մենակ, այցեւի։ Դե մենք ճիշտ այս կոմենկում տարանք իր վախի համար էլ, բայց այդ վախը ինչ որ իր մեջը երևի մնաց էլի։ Իսկ բժշկի տարել եք իրան։ Այդ ժամանակները բժշկի չենք տարին, կառողջականն ինձ խնդիրներ չի ունեցել։ Չէ, վախի համար հենց։ Վախի համար ես դիմել եմ հենց էվի տարել եմ, ասենք մոմ թափելու տենց վախը բռնելու բան էլի, էլի։ Բռնեցին այդ վախը։ Հա։ Բայ ինչ է հետո էլի վախեցել, եթե բռնել են։ Դե տենց էլ էլ ես իմ։ Ինքը տենց վախ կոտ այլ էլի միշտ էլ։ Աղջիկներս չէ, բայց ինքը ոչ ու ժամանակից էլ դես վախկոդեր էդել, որ այտենց եղավ արևը մտներ, տանից դուրս չէր գալ։ Մինչև 12-ն էլ կար նման գանգատներ։ Դե այտենց ինքը, հա, էլի համայրա թե դուրս չէր գալի, այտենց շատ։ Ընկերներ շփում։ Չէ, ընդհանրապես ինքը ոչ մեկի հետ չէր շփվում։ 12, ասենք, տեղելա 14-13 տարեկան, նոր դասարանցիների հետը թաղում խաղ էր անում, ասենք։ Լավ, երբ որ դուք հարց եք տալի ձեր երեխային, ինչի օրինակ չես խաղում հարևանի երեխայի հետ, կամ ինչի՞ չես շփվում սրան, ի՞նչ էր պատասխանում։ Ոչ մի բան չէր պատասխանում, ասում էր, չեմ սիրում, ասենք, երեխեքը դուրս էին գալի փողոցը խաղ էին անում, ինքը կքաշվեր, այտենց մի կոնկ։ Ինչ էր անում տան այդ ընթացքում։ Ոչ մի բան։ Ուղղակի նստած էր։ Հա։ Նախասիրությունը ես գնում էի գործի գալիս էի, տենը մի ինքը մեր ասենք տան այտենց բակում նստած ամենակ։ Ոչինչով չէր զբաղվում։ Դե մի խաղալիկով ասենք ինչ որ բանով որ փոքր էր, այտենց բաներով զբաղվում էր իրան։ Ինչ խաղալիկ էր խաղում։ Ավտոյով ասենք այտենց քան դեր հավաքեր, հետո որ իրան հանձնարարություն տայինք ինչ որ ասենք հայատը գործարապան կաներ, ասենք։ Իսկ փոքր ժամանակ առանձնապես չէր շփվում, շփվող չէր։ Չէ, տենց քան էլ ասենք դուրս է գողջես շփվող չէ։ Ձեզ հետ էլ առանձնապես հարց կտայր, հարց կտայր կպատասխաներ, հա, իսկ եթե հարց չտայր, ոչ էլ կխոսես։ Չէ, հարց տալը չէ, քուրերի հետ շփվում էր, խաղում էր, կռվում էր, ասենք հələ որ ես ասում էի դու իրանց հետ գործումի ունեցի բան, ասում էր ճիշտ ասած, ասում էր, բա իրանք իրեք քուրեր են, ես մենակ եմ, բա ես ինչ անեմ, որ ասենք վիճում էին իրար հետ բան էլի ծե։ Երբևէ տարբերություն եղել է երեխաների մեջ, օրինակ աղջիկներին ավելի շատ եք ուշադրություն դարձրել նրան, ուշադրությունից զուրկ։ Նրան եք միշտ ուշադրություն դարձրել։ Միշտ իրան ենք ուշադրություն դարձրել։ Լավ, մինչև 18 արդեն տարօրինակ է, որ երեխան գրում է զուգարան եւ քույրը պիտի երեխան չէ, տղան մեծ։ 18 տարեկանում որքան էլ որ տարօրինակ է, նա ամուսնանում է։ Հա, հենց այդ ժամանակեր էլ ամուսնացել արդեն, այդ աղջկան տեսավ, Էշմիածին։ Ինքն է հավանել, թե դուք եք ստիպել։ Ինքը Էշմիածին բան արեց։ Այդ ինքը Գրիբայդով գնում էր աղջկաս տունը, քրոշ տունը։ Անտեղ ամուսնացած էր արդեն։ Հա, արդեն մեծ աղջիկս ամուսնացած էր։ Քրոշտուն, որ գնաց եկավ, տես մնում էր, այնտեղ մի հատ տղի հետը ծանոթացեն, գերացել էր, դրա հետ Էշմիածին էին գնացել, դրան գերուհին Էշմիածն ծաղեր, որ իրար հետ էթմեն, ասում է, ուզում ես մի հատ աղջիկ կա իրան ընկերուհի, ծանոթացնում հետը, ծանոթացնում է հետը, այդպես ու ինքը ծանոթացել էր, մի տարի համայրա մի 6-7 ամիս գնաց եկավ խոսացելա, հետո այդ ժամանակ ես օպերացիա եղա։ Օպերացիայից եկա, իր միշտ մեր տունը գալիս էր մնում էր այդ մեր այդ աղջիկը, հենց եկա արդեն իր մերը բա թե հարևանները խոսում են ես կոմենկոմ, եկեք նշանեք տղուսեր, ասե։ Հավանեցիք ընտրությունը որդու։ Դե որ ինքը բերեց մեր տունը, իր աղբոր հետը հրավիրեց մեր տունը, ճիշտ ասած իմ տղեն դե բոյով ասենք այնց բաներ, այդքան էլ համապատասխան չէր իմ տղային։ Միայն բոյի պատճառով։ Չէ, դեպտես մուջուր-մուջուր ես իմ, չհավանեցին կսկզբից էլի, ոչ քուրերը, ոչ էլ ես։ Բնավորությունը տեսակ ինչ ձևի մարդ էր Զարնեն։ Դե հիմա խոսացրեցինք, այտենց ճարպիկ էր, այտենց էլ խեղճ չէր, ինքը շարժմունքը մեր տան մեջը բան։ Դե ես իմ հիմա այդ պահին աստղ էր, երևի ոչ քուրերը հավանեցին, ոչ էլ ես, ասինք ես համապատասխան չի, հետո այդ աղջիկը
պահիտակ տղես ասել էր, որ չեն հավանեմ մերոնք, իմացար, հետո ես ասի աղջիկ ջան, եսի գյուղա, մենք անասուն ունենք, դու քաղաքից ես, կարողը չկարողանաս հարմարվեր, մութ էր, իրգուն էր, էլը դաժ գնաց կովիդ էմը տարավ խոտքցես, չէ, չեն վախենա այս կոմենքում։ Այսքան ուզում էր ամուսնանալ։ Հա, ինքը ուզում էր, հետո որ մենք տղա այստենց ասինք ասել էր իրան, ինքը լաց է այդ րոպեին, մենք իմացանք, ասի այդ պահին խի իրան ասեցիր, որ ինքը հուզվեց, հետո կասեիր, բաճը, հետո տեսա տղես չի հրաժարվում, ասինք դե որ չի հրաժարվեմ, չի հրաժարվեմ, ուզում ես, ուզա, դու որ ուզում ես, ես ուզեմ, ապրողը հետի դու ես։ Ուղա այստեղից էլ սկսում են խնդիրները, փոքրիկ դադարից հետո մենք կանրադառնանք այս ընտանիքի պատմության մութ կողմերին, հեռու մի գնացեք։ Ժամանակի թակարդում կիսաբաց լուսամուտներից ներս շնորհակալություն, որ ընտրել եք երկրի թիվ 1 թոք շոուն, վերադառնալով տաղավար, հիշեցնում եմ ձեզ կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Մենք այն ստեղծել ենք, որպեսզի միասին պայքարենք այն ընտանիքների համար, ովքեր դժվար կացության մեջ են և ձեր օգնության կարիք ունեն։ Կատարեք անվանական դրամական փոխանցումներ այն հաշիվներին, որոնք տեսնում եք այս պահին ձեր էկրանի ներքևի հատվածում։ Կամ եթե ունեք նյութական օգնություն, զանգարեք մեր դեժգից +374 60 50 33 17։ Գրիգորը ընտրությունը կատարեց, ընտրության անունն էլ Զարին էր։ Զարինեն ամեն կերպ, ինչպես հասկացա, փորձեց անել, որպեսզի ձեր հավանությանը արժանանա, նույնիսկ գյուղական պայմաններից խույս չտվեց։ Բերեցիք հարց նրան։ Հա։ Ինչ տեսակ դասավորվեց նրա հարաբերությունները, երբ մանավանդ մեղմ ասած ձեր որդին փոքրինչ տարօրինակություններ ուներ։ Միշտ վիճում էին իրար հետ, ասենք առաջի տարին ոչինչ։ Չէ, օրինակ նույն այդ սանհանգույցի հարցը, երբ որ ամուսի կնոջ մոտ զարմանք չառաջացրեց, դա որ քույրը պիտի տաներ։ Դե էլ դրանից հետո արդեն էլ չէր վախենեմ, ասենք թե այդ մի տարի էլ որ անցավ, արդեն ինքը այդ մեր դուրս, հետո դրանից հետո արդեն այն ժամանակ, որ գյուղամեջ էլ չէր այդ հաքուրերի այդ կպնումին իրարի բան տան մեջ է այդ տարիքում, ասում էի ինչ կլինի, ուրիշների երեխեքը դուրս են այդ, տղա ես, մի հատ գնա դուրսը շփվի, մտնում ես սաղորը տունը, տնից դուրս չես գալի։ Բայց հետո արդեն դուրս էր գալի, հետո մեկը կար, արդեն կապնվել էր հետները, ընկերություններ անեմ, տղեկ էլի, տենց տարիկով մարտել էր, ընկերություններ անեմ, ավելի լավ էր, որ չաներ, ես չգիտեմ դրանք ինչ էին անեմ, ինչով էին զբաղվում, հենց խմիշկը դրանց միջոցից երևի առաջացավ, սկսեց խմել։ Հա, խմիշկ ընդհանրապես չէր օգտագործում, երևի նստավ հետները շփվեց կամած կամած, ասենք մի քիչ մի քիչ, արդեն քիչ տենց խմում էր, ու կնոջ հետը հա վեճ էր երելնեմ, ես հարցն մի ինչի համար եք վիճեմ, ասում են կոկոր, ինք ասում էր կոկորձը չի։ Ինքը ով։ Տղաս, ասում էր կոկորձը չի, ասում էր մեր երկուսին ա վերաբերվում։ Իսկ Զարինեն բողոքում էր նեղ։ Ինքն էլ ոչինչ չէր ասում։ Ահա։ Ինչու՞։ Չգիտեմ։ Չէիք հասկանում, բայց խնդիրը որն է ընտանիքում։ Ի վերջո ձեզ հետ էին ապրում։ Հետո բան մի քիչ ասենք ճիշտ է, ես հարսիս հետը շատ լավ եմ եղել։ Միշտ ինքը ուջուրա եղել, անչափահասել է եղել դաժը, փոքր է եղել։ Ես չհասկացա։ Ասենք անչափահասել է եղել, բերել եք։ Մինչև որ բերեցինք արդեն հա փոքր էր ինքն էլ, որ ինչքան էր տարիքը, արդեն 16-ը լրացել էր էլի, ահա, դա էլ լրացել էր, հա, 16-ը լրացել էր, հետո ես իրան միշտ մայրական խորհուրդներ էի տալի, ինքը ասում էր իմ մերը այդքան ինձ լավ չի վերաբերվել, խորհուրդներ չի տվե, դու մորիցս առավել ես, ես միշտ ասում էի այս ձևի վերաբերվի, ասենք ամուսնու տենց, որ ինքը մի հատ բարկանում ա, դու մի պատասխանա, նա տղամարդա, դու կին ես, այդպեսի մի քիչ համբերություններ ունեցի, այդպեսի իրան բացադրում էի, հետո մի քիչ ինքը լավ բնավորություն չուներ, այսինքն ինչ էր վատ, ասենք տղաս եթե իր անգերների հետ կար, ասենք ինքը տանում էր հաց էր տնում, չէ, ես տունը նստած եմ, ասենք թե այդ թոռանս հետը, որ ես պահել եմ, դուք խոսում եք դստեր, դստեր, հա, դստեր, ահա, ինչի՞ է գիտեք որդ է գրել այդ երեխայի, այդ իմ միշտ աղջիկը ստեղը լավ չէր հետ եկավ, գյուղը զուզող եղավ, ինքը ուզում էր ամուսնանար,
դե ինչ որ իր մայրը երևի երեխին համաձայն չէր, հետո ես էլ չհամաձայնվեցի, ասի էլ տունը մենակ ես ու տղաս էինք այդ ժամանակ, հլը չէր ամուսնացել, ասի ես կպահեմ երեխուն, դու գնա բան արա, ամուսնացի, բախտավորվի, ու ես գոհեմ, ինքը որ ամուսնացել է տեղ, ես շատ գոհեմ այդ երեխան դեռ ձեզ մոտ է, չէ, թորնի կստասը վերջացնելուց հետո, ամսկ, ասենք վերջի զանգի ընթացքում, իր հայրը հայտնվեց, մինչև այդ չեն հիշել, ոչ մեկը, կապ հաստատեց այդ պահին երեխի հետը, երեխեն միշտ ասում էր այն ժամանակ էլ, ես կուզեի մի հատ իմ հորս տենայ, տենայի սևի մարտեր, դե այդ հեռախոսով անդադխոսալու ընթացքում շատ մեզի խնդրեց, կանչում էին իրան ոմսկ, ասեց թույլ տվեք այդ համ, ես տենամ էլ, իրանք ովքեր են, որ իմ մորն էլ, այդ սևի լքել են, այս կոմենքում, դե չէինք թույլ տալի, շատ երեխեն խնդրելուց հետո թույլ տվեցինք, որ մի ամսով գնար կար, մեզ խապեցին տարան ընդ, դաժե հեռախոս չէին տալի, որ զանգեր մեր հետ խոսար, բայց հետո ընդեղ ինչ-որ հայեր կան, դե տեսել էին, իրան հավանել էին, ընդեղ ինքը ամուսնացավ, շատ լավ ընտանիքում ամուսնացավ, իրա մի հատ էլ բալիկ ունենք, հիմա ես շատ ուրախ եմ իրա համար։ Շատ ուրախ եմ, հիմա վերադառնանք դժվարություններին այստեղ, Հայաստանում, բնավորության գծերից էինք խոսում։ Հա, այդ ձևի, որ մենք նստած ենք հեռուստացույց ենք նայում, ինքը կնստեր ընդ է, միշտ ես իրան ասում եմ, որ դու հացը տնում ես, դու գիտես քո ամուսինը խանդո դա, երբ որ դու իր ինքը ուրիշների հետ նստածա, դու ըտե նստում ես, ու ասենք իրանք խոսում են հերթ չէր տա, որ ինքը ավելի շատ մեջ կընկներ խոսա, նրանց գնալուց հետո էլ արդեն տղաս պարկանում էր, արդեն վեճ էր առաջանում իրանց մեջը, բան էր ասում։ Հա, նկատի ուներ, եթե տղամարդիկ նստած են, մի խառնվի։ Մի խառնվի, խանդում էր ինքն էլ, մի խառնվի։ Հետաքրքիր։ Երեխա ունեցան երեխա։ Հա, մի հատ աղջիկ երեխա ունի։ Սուսաննա անունը, 13 տարեկան է այսօր երեխան։ 13 տարեկան։ Լավ, խնդիրները երբ Զարինեի և Գրիգորի մոտ հասան այն աստիճանի, որ դա պարզապես ընտանեկան վեճերով չէր սահմանափակվում։ Միշտ ընդենց ընտանեկան վեճերը նմեր, որ ասենք թե մի բան կասեր, չէր ասի, ինքը շուշուտ փախնում էր։ Ուր էր փախնում։ Հորտունը, հորտուն ասելով էլ մի հատ մեր ուներ, սաղ դե հիմա մորն էին, չգիտեմ, ասում կարողա մերն անեմ, չգիտեմ ես իմ ինչ, աղբերները լավն էին, վատը չէին, բայց մերը շատ էր տուն տալի, աղջկան, ես ասում էի, որ գալիս է, առաջի անգամ երբ որ ինքը գնաց, ինքը շատ ուրախ, մենք իրար հետ, ես իրան դաշտ չէի տանում, այդ ժամանակ էլ նոր հղի էր, մենք գնացինք դաշտ, ես մենք անասուն ունենք, ոնց որ ես անասունը տանեմ են մի դաշտում կապեմ, իրան ասի դու առաջացի, թե ես գալիս եմ, ինքը ինձ խապես, թե մամաս եկելա, ասի ով եկավ քեզ, ասես մամատ եկելա, բա հարևանի երեխեն, ես ասի ուրեմն ոչինչ, Գրիգորը շուկա չի ասենք մեկա գնալու վաղը, մի քիչ լոբի էինք հավաքելու, թող կետանք տունը խնամի է, եկելա հիմա, գնանք կհյուրասիրենք, ինքը կգնա, կամ դու կմնաս տունը, ես կգամ իր գվակումը, ինքը ինձ նենց համոզեց, թողեց մենակ դաշտում, ու ինքը տուն գնաց, տուն գնաց, ու իրա վերշերը վերցրեք, գնացել էր հարևան էր տեսել, աղջիկը սամուսնու հետը մեր հողի կողքն էլ իրանց հողնա, եկան անցան, թե մեր տանտուրը փակ էր լե շոշից, որ անցնում են, տեսել էր, հետո եկան, ինքը լոբի պետք է տաներ իրան, ասեց, բա ձեր դուրը, բա ուր է հարսը, մոտը չի, ասի մերը եկելա, գնացել է տուն է, ասես ձեր դուրը փակ է, ասի ոնց, հետո հարսը սուրբես էս գնացին, հարևանին հարցրել էին, ասել էր ինքը եկավ, վերջերը վերցրեց, գնաց նստավ ավտոբուսը գնաց, գնացինք իրանց տունը, աղբերն էր տունը, աղբորն ասին կուրա, բա մամայիս հետ տեղա գնաց է, գնացել էին մի հատ, չգիտեմ, իրա մոր ընկերուհին էր, ինչ էր, իբեր տադա պաշտպան, ես չգիտեմ ինչ, տենց մի բան, բերելա իբեր թե տղա այս վրեն փողոքում է, ինչի համար, ես էլ չգիտեմ ինչի, հեսա խուրմա չի բերել շուկայից որուտի, խուրմայի պատճառով դադա պաշտպան է, այդ էլ պեսես մտավ, հարստվեց, հա, մերն ասեց, աղբերը երբ որ իմացավ ինձ խապելա դաշտում դես թողել ասենք, թե այդ պահին գնացելա, շատ բարկացավ, ուջուր աղբերը, հետո որ եկան,
Այդպես խոսում էին, ես չգիտեմ, մեկ էլ փես այս կանչին ասեցին աներ ցակը, ի՞նչ ծևի տղա է, ասեց շատ խելոք, իր համար աշխատող տղա է, փես էսել էթրոպ այդ պահին ասեց, ես ամեն անգամ գալիս ենք, իր տալը հարցրել է, ի՞նչ ես ուզում, ի՞նչ չես ուզում, դու ասեր, ես մի 10 պաշկա խուրմա կառնեի կբերեի, բա դրա համար ասեց, գալիս է հորտունը, մի հատ էլ ես քայլերին ատեմ, այդ կնիկը դուք ասում եք որ ժամանակին նաև քերին է խառնվել հարաբերությունների մեջ քերին երբ որ գնացել են կինանշան դնելու ահա էս մարդ չի եղեն դե այդ մարդն է եղեն դե իբր իրա քերին է բայց դե իրա քերին չէ դա իրա մոր ընկերն է լե այսինքն բաժանված է լե իրա մերը հա ինքն էնց խոսած ճիշտ ասած տղայս դուրն էլ իրա խոսալը չեկավ այդ պահին այտենց Ընկերը կողակիցը նկատի ունեք, հա, թե պարզապես ընկեր հիմա։ Կողակիցը էլի, քանի տարվա իր, քանի տարվա իր երեխեքը փոքր են իլե, ինքը իր հետ կապ ունեցե։ Միասին էին ապրում։ Չէ, ինքը ընտանիք ուներ այդ մարդը։ Ինչ եղավ, որ այս ընտանիքը ոնց տարօրինակ կազմվել էր, այնքան էլ տարօրինակ քանդվեց։ Չհասկացան, գուցե իրարի, այտենց վերա։ Խորմայի պատճառով էլի։ Դե էդի առաջի անգամ։ Ահա։ Էդի դրանից հետո էլ արդեն երկու ամիս մի անգամ երեք ամիս մի անգամ փախնում էր պատճառը ո՞րն էր չգիտեմ ձեր որդին ծեծում էր դե որ ասենք պատահական չէին հաշտվում իրար հետ հա ծեծում էր հաճախ չէ ինչքան հաճախ Դե մի կարող ամսվա մեջ մի անգամ լներ դե Բայց ի կարծիքով որ երիտասարդ աղջիկինը կդիմանա եթե անընդհատ աղջիկան ծեծու ջարդին ենթարկում բա պիտի փախներ բա ինչ պետք է անի Դե գոնե ծեծված ժամանակ փախներ առանց ծեծված ժամանակ Վայ լավ էր դուրս եկավ ծեծված ժամանակի ծեծված ժամանակի միջակի դուն գնալու Իսկ որ ինքը գնաց արդեն այդ ժամանակը տղաս աշխատել Լավ ինչ էիք դուք ուզում անեք երբ որ ծեծում էր ձեր որդին ո՞նց էիք խառնում այդ հարաբերությունների մեջ Փորձում եք որդուն ուղղություն ցույց տալ։ Այդ ժամանակ արդեն ոնց հասկանում եք ոքերիցի է։ Պակասը ինքը չէր ծեծում ամուսնուն։ Այսինքն փոխադարձ իրար ծեծում էին։ Հա, կարող ամուսինը մի հատ խփեր ինքն էլ, թեքվեր պատասխանը տար։ Դա նորմալ չի ցես։ Դե նորմալը ո՞րն է, ես չգիտեմ, դե նորմալ է, թե դա աննորմալ է։ Չէ, ես ձեզ, եթե ամուսինը հարվածում է, կինը իրավունք ունի։ Չէ։ Հակառակ։ Ոնց կթեքվի ամուսինը կխփի կնոջը։ Չէ, կինը ամուսնուն։ Պիտի հնազանդվի։ Այդ որ եկեղեցում ասում են հնազանդ ես, դա նկատի ունեն։ Եթե ձեր ամուսին օրինակ դες հարված էր, դու կպտտվեիք նույն ձև հարված էիք իրեն։ Հարվածել այլ, բայց ես չեմ պատասխանում։ Եվ կարծում եք զարիկնել նույն ձև պիտի իրեն դրսևորեր։ Ամեն մեկը մեկ չի։ Դուք եթե կնոջը ծեծում են, դա Էդի նորմալ երևույթ չի, ես հասկանում եմ։ Դե մի գուցե բացադրելով չի հասկանում, դու էլ արդեն չգիտես ոնց ասես։ Լավ, ինչ էին բացատրում Զարիկին, որ չի հասկանում։ Հա, լավ, հասկացա, ընկերները եթե գալիս էին, պիտի նույն սեղանի շուրջ չնստեր, ընկերների հետ չխոսեր, խանդի տեսաներ, նույն այդ ընկերները կարար որդին չբերեր տուն, գնային ուրիշտեղ խմելու։ Բայց հարցը դա չի։ Որն էր ամենամեծ խնդիրը այդ ընտանիքում։ Որն էր այդ զույգի խնդիրը։ Ես չգիտեմ արդեն։ Մի բան հարցնեմ, հա, դուք ասացիք, որ ընկերները, որ գալիս էին, ինքը ջղայնանում էր, բայց գուցե ձեր հարցը նստած էր, որ ձեր տղան մի քիչ-քիչ խմեր, հետևում էր։ Չէ, իմ տղան այդ ժամանակ այդքան չէր խմում, իրա գնալուց հետո։ Իսկ ինչքան էր, այդքանը ո՞ ինչքան։ Հա դե մի երկու բաժակ խմում էր, բոլոր տղամարդիկ էլ խմում էր։ Գուցե, բայց տեսեք, եթե մի, ասես մի բան, դուք հիմա խոսում եք իր այդ աղջկա մասին, իբրև ձեր հարցը։ Հիմա մի հատ պատկերացրեք մի բա, որ դա ձեր երեխանա, ձեր աղջիկնա եւ ձեր տղան ձեր փեսանա։ Դուք նույն ով կմեկնաբանեիք Կներեք ես մեկնաբանելը ես չեմ ուզում դես բաներ ունեմ իմ մեծ աղջիկը մինչև հիմա էլ իր ամուսինը մի քիչ հիվանդել է դե մենք չենք իմացել որ տվելա անենց բաներա տարի որ ինքը երկու հատ երեխա ուներ որ ինքը գնում էր այնտեղ ասենք թե այդ խոսակցությունները այդ բաներ դեմ էր որ գալիս էր ասում էր ես մի վարքյան չեմ մնա բայց դե հիմա իմ աղջկան ճիշտ է մենք միշտ էլ ասել ենք ասում էր ես երկու հատ երեխա ունեմ տուն եմ դրե ես իմ տունը ոնց թողեմ ասում էր դուք դա հերոսություն եք համարում երբ որ կինը տանում է ծեծ ջարդ վիրավորանք ես էլի հերոսություն չեմ ասում իսկ ձեր հարսը երբևէ չի բողոքել ձեր տղայից երբևէ ինչ որ բանով չի չի դեմ նեղվել
Կա ինչ որ մի բան, որ դուք թաքցնում եք։ Չէ, ոչ մի բանը չեմ թաքցնում ես։ Որովհետև մի քիչ, այսինքն ինձ համար հասկանալի է։ Ես իմ տղայինին եմ մեղադրում։ Ես իմ հարսին էլ եմ մեղադրում, բայց ես իմ հարսին շատ սիրել եմ, մենք իրար այդ մորու աղջկա նման ենք իրեն։ Տիկին ջան, մի հատ բան ասեմ, հասկանում եմ։ Նայեք, դուք հիմա այս ամեն ինչը ես որ լսում եմ, դուք ավելի շատ կողմնակից եք ձեր տղային, քան թե ձեր հարսին։ Նախ մենք չհասկացանք, թե ինչ բնավորության տերա ձեր հարսը։ Մեկ ասում եք լավնա, մեկ ասում եք սենցա, ճտպտա, էսա, էնա։ Մի րոպե։ Հիմա իրանք բաժանվել են։ Ինձ թվում է, որ այստեղ ուրիշ պատճառ կա, ես այդպես եմ մտածում։ Ուրիշ պատճառ կա, շատ ավելի լուրջ պատճառ, որը դուք չեք ասում։ Իսկ եթե դուք ասում եք, որ պատճառ չկա, ուրեմն յուրաքանչյուր իրեն հարգող կին, եթե ամուսինը անընդհատ խմում է եւ ծեցի ջարդ է ենթարկում, բնական է այդ կինը չի մնա։ Տիկին ջան, դեր այդ հարցի պատասխանը ես միանշանակ գիտեմ ու մենք դրան կանրադառնանք փոքրիկ դաթարից հետո։ Ինչու ծեցը կնոջից տեղափոխվեց մորը եւ ինչ վիճակ է այսօր իրենց տանը։ Մենք փոքրիկ դաթարից գալիս ենք պատմության ամենասարսափելի մանրամասներին։ Երկրի TV1 Talk Show-ի բոլոր թողարկումները դիտեք YouTube-ի ATV հեռուստաընկերության պաշտոնական ալիքում։ Արտահայտեք ձեր կարծիքը, ծավալեք քննարկումներ Կիսաբաց լուսամուտների Facebook-յան պաշտոնական էջում։ Հետևեք մեզ նաև Twitter-ում։ Ձեր կարծիքը կարևոր է մեզ համար։ Միացեք մեզ աշխարհի ցանկացած կետից։ Համացանցում մենք հասանելի ենք 24 ժամ շարունակ։ Կիսաբաց լուսամուտներ։ Ժամանակի թակարդում դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները։ Եթե մեզ նոր եք միացել, ապա ծանոթացեք այսօրվա թեմային։ Ժամանակի թակարդում հայտնված Տիկին Թամարան արդեն 7 տարի է պայքարում է որդու առողջության եւ երջանիկ լինելու համար։ Չստացված ամուսնություն, որից հետո որդին դարձավ հարբեցող, բազում սպառնալիքներ ու հայհոյանքներ հարազատ մոր հասցեին։ Ինչու է Գրիգորը ծեցուն 60-ամյա մորը եւ ինչ է այսօր ցանկանում Տիկին Թամարան։ Կիմանաք երկրի TV1 Talk Show-ի տաղավարում։ Ժամանակի թակարդում Կիսաբաց լուսամուտներից ներս։ Տիկին Թամարա վերադառնալով եկանք հասանք այնտեղ, որ Գրիգորն այսօր հասել է ձեզ արդեն։ Ինչի է սկսել ձեզ ծեցել, տանը տեղի է ունենում սարսափելի բաներ, այրում է ձեր հագուստը, խայտառակ իրավիճակ է տանը, կոտրում է ամեն ինչ, ինչ կա, ինչ տեսնում է։ Դե ինքը արդեն լրիվ կործանվել է խմիշկի հետևանքով, որ կինը գնաց, միշտ որ ասում էինք, ես իրան ասում եմ, դու ես մեղավորը, դու գիտեիր, որ դու մի հատ իրան բան էիր ասում, ինքը գնմեր, ուրեմն չասեիր։ Ոչ մի բանը չասեիր, իրար հետ հաշտվեիք, որ ապրեիք։ Դու արդեն սկզբից գիտեիր իրա բնավորությունը, եթե դու մի հատ հետևել իրան բան ես ասում ինքը գնումա, դուք հաշտվեիք, ապրեիք, մինչև հիմա էլ ասում եմ։ Ուրեմն դու ես մեղավորը, որ քո ընտանիքը քանդվեց։ Ու ինքը այդ ժամանակ արդեն դուք չեք հասկանում սերը ինչ բանա, մենք շատ դրանից հետո իմ հարսին համոզեցինք, որ հետ դուք չեք հասկանում սերի ինչ բանա, դե որ սերը է։ Սերը կնոջ հանդեպ նկատի։ Հա, որ ինքը սիրում էր, շատ սիրում էր, շատ պայքարեց կնոջից հետո 2 տարի չվերադարձավ։ Ահա։ Ինքը չվերադարձավ կինը։ Լավ, ճամբիլ իրարից այսինքն վերջնականապես հենց ինքը գնացել է ու տվել է քանի տարի արդեն հեսա 7 տարի է որի արդեն իրար հետ չեն հա ահա եւ 7 տարի է խմում է արդեն հա քանից առաջիլա խմել լավ այսօր 7 տարի ես կարամ ասեմ եթե նույնիսկ այդպես է լավ ի՞նչն է փոխվել այդ ի՞նչ աստիճանի են դասավորությունները խաղակարտերի, որ հիմա ահավոր է, եթե նույնիսկ առաջ խմում էր հիմա։ Ահավոր է, իր շրջապատ, ընկավ արդեն շրջապատ, եսիմինչ։ Ինչի օրինակ դեր հագուստը վառում տանը, ինչի։ Գումարտուր։ Ինչի համար։ Խմիշկի համար, ինչի համար, ես չգիտեմ։ Ահա։ Ես ահա։ Ես ասում եմ, ես հա, արդեն ես փաստաթղթեր ունեմ ինձ մոտ, երևի ավելի կոնկրետ կասեմ, այն աստիճանը արդեն ալկոհոլը խորացել ձեր տղայի մոտ, որ
Փորձագետը եզրակացություն է տվել, որ դա հոգեկան խանգարում, հետևանքը լինում է հոգեկան խանգարումը։ Եվ այսօր իրավիճակը այնպես է դասավորվել, որ անընդհատ տանում են համապատասխան, օրինակ, նարկոլոգիական կլինիկա, որտեղից վերջին փախուստը եղել է այս գիշեր։ Եվ տիկին ամբողջ գիշեր կիսաբաց լուսամուտների խմբագրակազմի հետ կապի մեջ էր, որովհետև վստահ չէր, որ ողջ առողջ կլինի մինչև առավոտ Երևան գալու համար։ Եվ դրա համար է այսօր նա մենակ, նույն այդ երեք աղջիկները, որևէ մեկը չի ուզում գյուղում, որպեսզի բարձրաձայնի դրա մասին, ամեն մեկն, ինչպես ասում են, իր դարդով, որդու մասին էլ խոսք չկա, որ նա անկառավարելի է։ Ու այսօր այս տիկինը նստած այստեղ միայնակ պայքարում է հասկանալու համար, թե ինչ կարող է անել, որտեվ ժամանակը նույնիսկ նարկոլոգիական կլինիկայում, հա, փախուստ այդքան հեշտ է նարկոլոգիական։ Հիմա որտեղ է ձեր տղան։ Ինքը բանը լավ չէր, շտաբօգնություն կանչեց, միշտ շտաբօգնություն ականչեմ, գալիս են իրան սրսկմեն, լավ չէր, այդ օրը շտաբօգնություն կանչեց, հետո միլիցեքին ասես ինձ պետք է տանեք նարկոլոգիա, չէին ուզում տանեին, ճիշտ ասած ես էստեղ էլ որ դիմել էի, ես իրանց ասեցի, եթե դուք իրան չտանեք, եթե ինքը ուզում է այդ հա, եթե հիմա դուք չտանեք, ասի ես կիսաբաց լուսամուտների եմ դիմել, ասի ձեր անունները կշշտեմ այնտեղ։ Հիմա որտեղ է հիմա։ Հիմա կիսաբաց լուսամուտներով նույնիսկ վախացում եք, որ տանեն մարդկանց նարկոլոգիական կլինիկա։ Չէ, իրանք, գիտես ինչ, ոստիկանները միշտ գալիս են, ատենց էլ օգնություն ցույց չեն տալի, հենց հասնում են դրան մոտը, ասենք ջարդած, ասենց պահայլ է, ես զանգահարել եմ, օգնություն եմ կանչել, եկել են, ու իրանք ընենց են փախել, որ ինձ թողել են, իրանք փախել են, օգնություն ցույց չեն տալի։ Լավ, ինչ է անում, ձեզ էլ էր ծեծում հիմա արդեն։ Բացեցում էր, ես տան մեջը մինակ էի, պահի տակ կարբներ ու ասում էր գումար տուր, ասում են որ դիշ չկա, ճարա տուր։ Դե իսկ կարող է բացի խմելուց ինքն թմրամոլելա։ Բայց չէ։ Ես տենց բաներ ինձ հարցեր են տվել։ Չէ, ես կարծում եմ խմիչքը լիովին բավական է, որ մարդը հասնի դեր։ Դա հիմա մեր խնդիրը երևի դա չի, թմրամոլը թե մեր խնդիրն է։ Քանի տարեկան է այսօր? 34։ Երկու հոգին, մայրը եւ որդին, որդուն պետք է համապատասխան բժշկական օգնություն տրվի եւ այս կինը որպեսի կարողանա սկսել շնչել։ Մեր խնդիրը հիմա դա է, չէ՞, դրանում օգնել։ Իսկ դիմել եք հոգեբուժարաններին։ Հոգեբուժարաններում ասում եմ իրան տարան պարգացրեցին ընդե։ Ինքը ինչ որ ընդեղ մրսել էր, մի 5 օր պարգեց։ Ինքը իրան էլ է վնասում։ Երագներ չունի, մի ձևի հասի։ Այդ սամապարիեզը նաձվայուսը։ Այո, դա շատ։ Ես ավելացնեմ Տիգին Ծատուրյան։ Ուրեմն դեպք է պատահել ըստ փաստաթղթերի։ Իրան ինքը 5 օր ձեր որդին, ձեր որդին իրան հատկացված դեղերը ժամանակի շուտ ընդունել է։ Այսինքն եթե ինքը պետքա օրվա մեջ 1 կամ 2 հավ ընդուներ, շատ է ընդունել ու իրան հատկացված ճապաբաժինը ավարտել է։ Դիմել է հիվանդանոցին, պոլիկլինիկային, ասել է նորից տվեք, որովհետև վիճակը շատ վատ է։ Ինքը, այո, հրաժարվել են դրամադրել այդ դեղամիջոցները, որովհետև իրա ճապաբաժինը վերջացել է։ Այնտեղ այդ հոգեկան խանգարման տակ է արդեն այդ անձնավորությունը սկսել է, այսպես ասած, կոպիտ խոսքը դեբոշ բարձրացնել, շտապօգնության մեքենային է հարված է, վնասներ է պատճառել, խուլիգանական, հայոյա խառը, ինչ-որ խոսակցություններ հիվանդանոցի անձնակազմի ասեին, բժիշկների ասեին, մի խոսքով քրեական գործ է արծվել, արկա է դատավճիռ։ Դատավճիռով վերաքնիչ դատանը իմ կարծիքով բավականին արդարացի փոխել է առաջին այցանի դատանի վճիռը, առաջին այցանի դատանի դատավճիռով 3 ամիս կալանք է նախատեսվել, վերաքնիչ դատարանը փոխել է եւ հարկադիր բուժման վճիռը կայացել, դատավճիռը կայացել։ Այսօր այդ դատավճիռը դերևս ուժի մեջ չի մտել։ Այդ իսկ պատճառով այսօր պարադոքս է առաջացել, հարկադիր կատարման խնդիր կա։ Ինձ հետաքրում է մի հարց. այս դատավճիռը որևէ մեկի կողմից բողոքարկվել է։ Հիմիկվանը ոչ։ Ես մի բան չեմ հասկանում, ո՞նց է կարողանում համապատասխան հսկվող կառույցից վերկյանել դուրս գալ։ Դուրը, հա, դիմում, այնտեղ դիմում պետք է գրես։ Դաժե հələ իմ ստորագրության նոր պետք է դուրս գան։ Բա ո՞նց է դուրս եկել։ Այնտեղ չգիտեմ, հիմա
Դե մի վիճել այդ հերթապապաշշկի դից բացել են դուրը։ Ինքը օբյեկտը վերահսկվող չի նորմալ։ Անտեղից չէ, դե դուրը բացել են ինքը եկել է։ Մի իրավիճակ եմ փորձում հասկանալ։ Եթե օրինակ այդ մարդը նույն այդ սպիտակ տենդի մեջ ընտրում է ոչ թե թիրախ մորը, ում կարելի է ծեծել գումար պահանջելը, այսինքն մենք հենց այդ րոպեին անկառավարելի վիճակում անձնավորություն ենք թողում հասարակության մեջ։ Կա անհատական բուժում, որ ես դիմում եմ, ընդունում եմ, կա որոշակի ժամանակահատված այդ ընթացքում, բուժումը կա, կապ չունի, հաստատվել է, որ այդ մարդը վերականգնվել է, թե չէ, այս ժամանակը լրանում է, դուրս է գալիս, բայց դատական ակտով, որ հարկադիր բուժում է ներկայացնում, դատական ակտով այնքանով է բարդ, որ պետք է հաստատվի համապատասխան հանձնաժողովի եզրակացությամբ, հաստատվի իր վերականգնված լինելու փաստը, որպեսզի նույն դատական ակտով վերացվի հարկադիր բուժման պարտադրանքը, սանկցիա։ Իրան խստորեն պետք է ալնի, որ ինքը վախենա բուժվի։ Դուք ասում եք, բայց ինչ որ բանից վախենում է, ես չեմ հասկանում։ Տեսեք, ինքը միշտ իմ համար մի անհասկանալի վիճակ է, եթե ինքը ինչ որ վիճակում տալիս, ջարդում, սպանում, փորձում է ինչ որ ներքուս զայրույթը արտահայտել, բայց միևնույն ժամանակ գալիս է ինչ-որ շրջան, երբ որ ինքն է խնդրում, որպեսզի իրեն տեղափոխեն իրան։ Այսինքն գիտակցությունը որոշ դեպքերում տեղը ընդնանում է, մարդու օգնությունն է խնդրում, գիտակցում է, հասկանում է, որ վիճակը վատ է, ծանր վիճակում է, եւ օգնել իրա չիներեմ։ Քայքայվածա սաղ ներսը իրա շրջանն է, մի էտապի սուր պահեր անցնում են։ Հետո նա ոնց որտե թվում է, որ նա ոնց որտե նորմալ է, բայց նա իհարկե նորմալ չէ, ուղղակի այդ սուր էտապն է անցել։ Այդ կարգի մարդիկ իրանք անընդհատ պետք է լինեն հսկողության տակ անպայման։ Եվ այդ 24 օրերի ընթացքում ընդունված դեղերը, ասենք թե մի քիչ հանգստացում են, բժշկում են, իրանք դուրս են գալիս։ Չնայած իրանք պետք է էլի, բայց ինքը ըստ երևույթի այն ամենասոցիալապես վտանգավոր դեպքերից է, որին պետք է հատուկ երևի ուշադրություն դարձվի։ Թե ինչ ուշադրություն եւ որքանով պետք է հատուկ լինի, մենք կիմանանք փոքրիկ դադարից հետո, սա կիսաբաց լուսամուտներն է, մենք հետ կգանք մի քանի ռոպեից։ Երկրի թիվ 1 թոք շոուն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները եւ կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում, բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են, ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել, մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը, մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ եւ գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, goodbye։ Իսաբաց լուսամուտներ։ Ժամանակի թակարդում հայտնված տիկին Թամարան արդեն 7 տարի է պայքարում է որդու առողջության եւ երջանիկ լինելու համար։ Չստացված ամուսնություն, որից հետո որդին դարձավ հարբեցող, բազում սպառնալիքներ ու հայոյանքներ հարազատ մոր հասցեին։ Ինչու է Գրիգորը ծեծում 60-ամյա մորը եւ ինչ է այսօր ցանկանում տիկին Թամարան, կիմանաք երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում։ Ժամանակի թակարդում, կիսաբաց լուսամուտներից ներս։ Ժամանակի թակարդում, կիսաբաց լուսամուտներից ներս, մայր, որ այսօր պայքարում է որդու առողջական անկայուն վիճակի համար, կիսաբաց լուսամուտների տաղավարում է։ Վերադառնալով նաև հիշեցնեմ կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Մենք այն ստեղծել ենք, որպեսզի միասին պայքարենք այն ընտանիքների համար, ովքեր դժվար կացության մեջ են եւ ձեր օգնության կարիք ունեն։ Կատարեք անվանական դրամական փոխանցումներ այն հաշիվներին, որոնք տեսնում եք այս պահին ձեր էկրանի ներքևի հատվածում։ Կամ նյութական օգնություն ցուցաբերելու համար զանգահարեք #գիծ +374 60 50 33 17։ Պարոն Եգանյան, նախ եւ առաջ իրավական դաշտում ուզում եմ հասկանալ, դատական որոշումը կայացված է։ Դատական որոշումը կայացվել է եւ ընդհանրապես մնում է, որ այն գործի դրվի եւ իրականացվի։ 2014 թվականի դեկտեմբերի 11-ին մտել է օրինական ուժի մեջ, եթե չի բողոքարկվի իհարկե։ Ահա։ Լավ, ինչ պիտի արվի, ես ուզում եմ հասկանամ այս կնոջ վիճակը, տղամարդը կարող է մի օր
մթագնաց ուղերով ապրել, 3 օր ապրել պարս խնդրանքներով, որպեսզի իրեն եւ այլն եւ այլն դատական որոշումը կատարելու դեպքում ի՞նչ է լինելու։ Հարկադիր բուժում։ Հարկադիր բուժում Արտա Հիվանդանոցային առողջապահական հիմնարկությունում։ Այսինքն այսօր առաջին գործողությունը, որ պետք է կատարի, կատարեք դուք, պետք է դիմեք ոստիկանություն։ Ուղիղ ոստիկանություն։ Ճիշտ է, նրա փախուստը արդեն արձանագրվել է եւ պետք է որ մարմինները անպատասխան գործողություններ կատարեն, բայց ձեր կոնկրետ գործողությունը դիմել ոստիկանություն եւ դիմել այս դատական ակտը կատարող հիմնարկություն։ Ես մանրամասն ձեզ կտեղեկացնեմ։ Իսկ հիմնարկությունը չպիտի հետաքրքրվի, թե օրինակ տուն գնացել է, եթե փախել է, ապա ուր է, տանն է, ինչ վիճակում է, ինչ վնաս կարող էր պատճառել արդեն։ Որովհետև եթե փախուստ է ձևակերպված եւ այդ մարդը պաստորեն եթե չի բուժվել, դա կարելի ասել պոտենցիալ զենք է հասարակությունը, որ կարող է պայթյունավորվել։ Անկառավարելը նամանատեն դեպքում, երբ որ դատավճռով արդեն հաստատված փաստ է, որ ինքը ինչ վիճակում ինչ գործողություններ է կատարել։ Խուլիգանական գործողություններ դեղի ազդեցությունը կորցնելու ժամանակ։ Եվ եթե աստված չանի, ինչ որ մեկին ինչ որ մի տեսակ վնաս պատճառին է այս փախուստի ընթացքում, ենթադրում եմ մոտավորապես, թե ինչ դատական վճիռ է լինել։ Իհարկե, կոմպետենտ մարմինները պատասխան են տալու դրա համար։ Տիկին Ծատուրյան, լավ, տարան հարկադիր բուժումը նշանակված է, իդեալական տարբերակի մասին եմ խոսում, կատարվում է այն ամենը, ինչ պիտի։ Որոշակի ժամանակ հետո մենք ինչ սոցիալական էակի ենք տեսնելու։ Դե այհենց է, դե ամբողջ խնդիրը հենց դրանում է կայանում, մենք ունենք իհարկե համապատասխան հիվանդանոցներ, որտեղ որ եթե ասենք, թե կան մարդիկ, որոնք ստանում են այդ 24 օրվա բուժումները, տարին 2 կամ 3 անգամ, եւ իրենք բավական է ադապտացված են հասարակությանը եւ նորմալ վիճակում են լինում, բայց կան մարդիկ, որոնց համար կա հատուկ, օրինակ Ամր Սևանի հոգեբուժական արդեն հիվանդանոցը, որտեղ տարվում են, որտեղ պահվում են բավականի երկարատև, եթե ոչ ամբողջ կյանքը։ Խիստ ծանր վիճակում։ Այո, եթե ասենք, թե ինքը այդպես լրիվ վտանգավոր է հասարակության համար, ապա իրանք այնտեղ են։ Գիտեք, ինչ միևնույն ժամանակ հետևելով են ամենին, ինչ կատարվում է ու այն ինֆորմացիային, թե ինչ կերպ են վարվում հոգեբուժական կլինիկաներում, այն համենայնպես իմ ունեցած ինֆորմացիայի համաձայն, որը նաև հասարակությանն է հայտնի։ Որոշակի առողջական խնդիրներ նաև սպառնում են նույն տեսակ հաստատություններում գտնվող այս առողջական խնդիրներով մարդկանց, երբ ժամկետ անց դեղորայք են տալիս, երբ անհասկանալի պայմաններում են պահում, երբ անհասկանալի սնունդ է, այսինքն հա իզոլացվում են, գուցե մեծամասնությունը չի տեսնում, թե ինչ վիճակում են այդ մարդկանց պահում, բայց որ դա հեռու է մարդավարի լինելուց, վաղուց փաստված է։ Դա այսօր թեմա է եւ բազմաթիվ անգամներ հերոստացույցներ է արդեն արձանագրել, որ ասենք թե դեղերը լինում են ոչ այդքան նորմալ եւ բոլորովին մարդկանց այդքան չեն էլ օգնում։ Այս վերջերս մոտ մի 20 օր առաջ վերջին նորություններով գնաց այդ ռեպորտաժը մեր հոգեբուժական։ Այսինքն արվում է դեղ, որի անունն է ընդհանրապես դեղ եւ ունի այն կոնկրետ ազդեցությունը, ինչի համար պիտի նախատեսված լինի։ Անենք մի բան, որը կոչվում է գործողություն, բայց չհետապնդենք դրանով որոշակի նպատակ։ Բանը նրանում է, որ այս տիկնոջ տղայի դեպքում ինքը արդեն փոքրուց ունեցել է տարօրինակություններ։ Հասկանում ես, այսինքն դա գալիս է այն ժամանակվանից, այդ վախը, այդ չշփվելը, այդ ամեն ինչը կուտակվելա, ամուսնացել է, հետո խելքը տվել է խմիչքին, այսինքն ֆիզիկան եւ ալկոհոլը։ Եթե ինքը նարկոլոգիայում պարկել է 24 օր, գցենք թե ինքը բուժվել է, օրինակի համար եմ ասում, բուժվել է, ինքը կարող է մի տարի չխմի, բայց երկրորդ տարի նորից սկսի խմել, այսինքն դա վերջնական բուժում չի, իսկ իր մոտ երկուսն արդեն խառնվել իրար, հասկանում ես, այնպես որ էստեղի նարկոլոգիան արդեն իր տղայի համար օգուտ չի տա։ Մնում է հասկանալ, թե այս կնոջը ինչ է կարող է օգուտ տալ եւ որը մյուսից հետո կարող է լինել։ Սոնա, լսում եմ ձեզ։ Այս կնոջ, չասեմ մեղավորությունը, բայց բաց թողումը երևի թե այն է եղել, որ ի սկզբանե շատ ճիշտ նշեցիք դուք, որ փոքր ժամանակվանից է գալիս այս խնդրի հիմքը, հա, մենք հիմքը թողել ենք, հիմա արդյունքն ենք քննարկում։ Հիմքը պետք է շտկված լիներ ի սկզբանե, նորմալ չէ, եթե 18 տարեկանում երեխան, տղան, երեխա չասեմ,
պատանին, հա, գնում է սանհանգույց եւ քույրիկները նրան պետք է տանեն։ Դա ձեզ արդեն անհանգստանալու առիթ պետք է տար, եւ դուք այդ ժամանակվանց պետք է զբաղվեք, ավելի շուտ պետք է զբաղվեք այդ հայրիկին տեսնելու դիակի ժամանակվանց, երբ որ նրա մեջ վախ է մտել, դուք արդեն պետք է զբաղվեք երեխայով։ Հիմքը դրվել է հենց այդ ժամանակվանից։ Հիմա շատ խորացած վիճակ է նրա մոտ։ Ձեզ ուղղակի, չգիտեմ, համբերություն է մնում եւ մեր համապատասխան մարմինների ճիշտ գործողությունները, ուրիշ ոչինչ անել հիմա հնարավոր չի։ Ճիշտն ասած, ես հիմա դժվարանում եմ, մեր կոլեգան համարյա ասեց այն, ինչ որ ես էի ուզում ասել։ Ուղղակի ձեզ համբերություն եւ բուժումը թող լինի հետեւողական, այսպես գալիչկայի համար չլինի արած գործողություն։ Եվ ինձ թվում է, որ մեր մասնագետները կասեն, բացի այդ նարկալագիչսկի այդ բուժումից, իր հետ պետք է նաև հոգեբանները շատ սերտ աշխատեն, որպեսզի մի բան ստացվի։ Հուսանք, որ բարձրյալը մեզ կօգնի այս հարցում, ձեզ համբերություն եւ հաջողություն։ Լսում եմ ձեզ, պարոն Եգանյան։ Ինչքան էլ որ այսօր ասենք, որ հոգեբուժարաններում ինչ կարգի բուժում է տարում կամ այնտեղ ինչպես է իրավիճակը իրականում, բայց ասեմ, որ այսպիսի դեպքերում իրոք համակարգը գործում է, այդ մեխանիզմը կա, եթե մարդը փախել է, ըստ թևերը ցալած մարդիկ չեն ըստում, որովհետև յուրաքանչյուր պետական մարմին լավ գիտի հետևանքները անձնական պատասխանատվության իմաստով։ Ձեր համար առաջնային քայլը պետք է լինի ոստիկանությանը դիմել միանշանակ, միանշանակ ձեր կյանքի առողջության անվտանգությունն ապահովելու համար։ Իսկ ընդհանրապես այս դեպքերում եւ օրենսդրական եւ պետական մեխանիզմը դրված է հետեւյալում։ Այլևս այդ անձնավորությունը հանդիսանում է պետական հոգացության առարկա։ Համենայն դեպս դա սկզբունք պետք է լինի։ Եվ երևի թե այս հաղորդումը առիթ կլինի, որ պետությունը եւ իդեմս հոգեբուժական հաստատությունների լինեն իրենց բարձունքի վրա եւ ոչ թե մեկուսացնելը հիմնական նպատակ դիտարկեն, այլ այդ մարդում մեկուսացման միջոցով առողջացնելը եւ հասարակություն վերադարձնելը։ Շնորհակալ եմ, պարոն Եգանյան, եւ հարգելի հրավիրյալներ։ Նման տեսակ ընտանիքները ցավոք 1-2-3 չեն մեր հանրապետությունում, եւ մեր ուշադրության կենտրոնում այս թեման պահելով մենք պարզապես հորդորում ենք նաեւ ընտանիքի այն բոլոր ընտանիքներին, ովքեր նման տեսակ ժամանակի թակարդներում են գտնվում, շատ ավելի ուշադիր լինել եւ դանակը չհասցնել ոսկորին, որից հետո գուցե եւ հետևանքները պարզապես անդառնալի լինեն, ոչ միայն ձեզ համար, այլ նաեւ հասարակության գուցե պարզապես անմեղ անդամների համար, ով նույնիսկ կապ չի կարող ունենալ ձեր ընտանիքի հետ։ Այնուամենայնիվ ալկոհոլիզմը եւ թմրամոլությունը ժամանակի ամենա հզոր չարիքներից մեկն է, որը դե պետք է պայքարել, բայց դա պետք է սկսել ամեն մեկը իրենից, նախ գիտակցությամբ։ Ես հուսով եմ, որ դուք կկարողանաք գոնե որոշակի ժամանակ ինքնակառավարման միջոցով զսպել իրավիճակը, մինչ համապատասխան մարմինները կանցնեն կոնկրետ գործողությունների։ Ձեզ բացի համբերությունից եւ առողջությունից ցավոք սրտի, բայց արի ուտես, որ այսօր այլ որևէ բան չես կարող մաղթել։ Ուժեղը պետք լինել տեկինթ համարը։ Այսօր այսքանը, դուք առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսությունից։